Հարգելի գործընկերներ, ինչպես արդարացիորեն նշվեց մեր գործընկերների կողմից, որ ոչ բոլոր դեպքերում է պրակտիկայում, որ կալանավորման հիմքերը ամբողջովին այսպես ներբեռնվում են կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու միջնորդության մեջ ու ներկայացվում են դատարան։ Բայց մենք այս դեպքում ունեինք փաստորեն մի ամբողջ փունջ, որ Սրբազանը կարող է վարույթից թաքնվել, խոչընդոտել, նոր հանցանք կատարել, ազդել գործի ուրեմն մասնակիցների վրա եւ այլն։ Ես մասնավորապես կանդրադառնամ թաքնվելու հիմքին։ Ինչպես գիտեք, պարբերաբար Սրբազանը հայտնվում է, էկրաններին եւ մշտապես, այսպես ասած, ուշադրության կենտրոնում է։ Տվյալ օրերին, ինչպես պարոն Զորաբյանը նշեց, քահանաների ժողովն է եղել եւ Սրբազանը գտնվել է Մայր Աթոռում։ Հետեւաբար նրա թաքնվելու մասին որևէ միտք չէր կարող գոյություն ունենալ այն պահին, երբ որ արդեն ձերբակալման համար ուրեմն իրավապահ մարմինները եկել էին Մայր Աթոռ։ Այստեղ ինչն է կարևոր, Սրբազանը իրականում մեծ ջանքեր գործադրեց, որպեսզի ներկայանա քննչական կոմիտե, որովհետև եւ հոգեվորականները եւ այնտեղ գտնվող քաղաքացիները շատ մեծ ուրեմն այսպես պաթոսով, դիմադրություն էին ցույց տալիս, որ իրենց առաջնորդը, հոգեվոր առաջնորդը հանկարծ չհայտնվի ապօրինի մեղադրանքի առջև եւ կանգնի դատարանում որպես մեղադրյալ։ Հետեւաբար կարող եմ հաստատել, որ Սրբազանը գրեթե ֆիզիկական դիմադրությունը հաղթահարեց, մարդկանց խնդրեց ճանապարհ հարթել, որպեսզի ինքը իր ոտքով ներկայանա քննչական կոմիտե։ Հետեւաբար դրանից հետո միջնորդություն տանել ու միջնորդության մեջ նշել, որ թաքնվելու հավանականություն կա, առնվազն անհասկանալի է, եւ այստեղ մի կարևոր բան, որ դատավոր Մասիս Մելքոնյանի համար նույնիսկ պետք է չէր որևէ հիմք գրել միջնորդության մեջ, ինձ թվում է մեկ նախադասությունը բավարար էր, որ կալանավորել Միքայել Աչապահյանին եւ ուրեմն կալանավորումը որպես խափանման միջոց ընտրել։ Այդ մի նախադասությունը ինձ թվում է դատավոր Մասիս Մելքոնյանի համար բավարար կլիներ եւ ավելորդ այդպես հիմնավորումների անհրաժեշտություն ըստ էության կարիք չէր լինի։ Եվ հարգելի գործընկերներ, այս ուրեմն թոհուբոհի մեջ եւ մեզ համար ցավալի իրադարձությունների շրջանակում մի կարևոր բան այսպես դուրս մնաց, մեր ուշադրության կենտրոնից ու հարաբերականորեն դուրս մնաց ավելի շուտ լուսաբանման տեսանկյունից, երբ որ իրավապահները չկարողացան Միքայել Սրբազանին ձերբակալել Մայր Աթոռից եւ գնացին, այդպես մեքենաները դուրս բերեցին, զորքը դուրս բերվեց Մայր Աթոռի տարածքից։ Հետո քննչական կոմիտեն հաղորդագրություն տարածեց, որ արդարադատությանը խոչընդոտելու փաստի առթիվ քրեական վարույթ է նախաձեռնվել։ Այսինքն դրանից հետո, եթե իրավապահները վերադառնային, իսկ նրանք վերադառնալու էին, որտեղ այդ քրեական վարույթի նախաձեռնումն արդեն հաստատապես խոսում էր դրա մասին, եւ հանդիպեին մեր հոգեվորականների, այնտեղ գտնվող քաղաքացիների դիմադրությանը լեգիտիմ հիմք էին ունենալու այնտեղ բոլոր դիմադրողներին ձերբակալելու համար։ Դա չի եղել Միքայել Սրբազանի դեմ ուղղված, որտեղ Միքայել Սրբազանը այնտեղ երկրորդ վարույթի։ Ինչպես։ Իհարկե։ Այնտեղ մասնակիցներին նաև տեղեկություններ կա, որ որոշ անձանց ձերբակալել են եւ հենց այդ վարույթի շրջանակներում քննություն է իրականացվելու ու ես կասկածություն եմ կոնկրետ, որ քրեական հետապնդում է հարուցվելու։ Եվ այստեղ Միքայել Սրբազանի դիրքորոշումը, որ ինքը գնա, ներկայանա եւ իրենից բացի ոչ մեկ չտուժի, այս պարագայում շատ մեծ կարևորություն ունի։ Սա Սրբազանի հստակ, իմաստուն եւ քաջ դիրքորոշումներ եւ կանխվեց այն
հրեշավոր պլանը, որ կարող էինք մենք մայր աթոռում ականատես լինել շատ ավելի մեծ բռնությունների, տեղից էլ մենք արդեն միջազգային հանրության աչքի առջև այդքան էլ բարենպաստ վիճակում չենք։ Շնորհակալություն։